բկմայի կազմում նախորդ խաղի համեմատ չեն խաղալու։ Այնպիսի Ֆուտար Աղջյանը, Արթուր Սերոփյանը անգամ պահեստայիններին ստան խաղադաշտում են ողջունել են միմյանց եւ արդեն կարող ենք սկսել ծանոթանալ մեկներկային կազմերին։ Սկսենք բկմայից։ Դարպասապահ այսօր կենտրոնականի պաշտպանի դիրքում խաղ նաեւ Վոլոդե Սամսոնյանը խաղ մեկնարկել է։ Գրում են տանտերերը, բարձից փոխանցում տուգանային հրապարակ կարող էր վտանգավոր լինել։ Ռուբեն Եսայան Հարված Հակոբյանը հարմարեցնում է աջ ոտքին, բայց ապաղեց մի փոքր գնդակը հայտնում է Միրզոյանի մոտ, ինչպիսի հարված էր։ Դաթար վերցրեց, խաղում է հետ Սերո Գրիգորյանի հետ, ու փոխանցում տուգանային հրապարակ վտանգավոր է շատ։ Հարված է կատարել բկման վերջին մի քանի րոպեների ընթացքում, Նոայի պատասխանը Ֆրայդեյ Ձախով հարվածում է, բայց փորձել վտանգ ստեղծել։ Մայի գրոհը խորքից փոխանց, կարծես մի քանի պահ ուներ դրա համար, հերվից փորձ է կատարում Վարդանյանը, բայց նոան կարողանում է դուրս գալ։ Մրցակցի կիսադաշտ Նիկողոսյանը հերթական արագացումն է կազմակերպում, հասնում է փոխանցում կատարել Եսայանին, իսկ Եսայանը շեղ է արված, քանի ֆուտբոլիստը շանս տանում է դրա համար, բարձրից փոխանցում շատ ունին, ինչպես հիանալի կար։ Ստանդարտ իրացնողն է, բարձրից փոխանցում կլինի հարված, կա հարնը մի փոքր խամրել է։ Եվ Լևոն Վարդանյան, այս ֆուտբոլիստը ֆանտաստիկ կերպով է կարող ինտելեկտուալ գործողություններ են հարկավոր շատ ունում, դրվագը կարդալու ունակություն։ Վարդանյան լավ կասեցրել էր գնդակը կրծքով, հարվածում է Եսայանը, բայց շեղ է։ Մայի 5 ֆուտբոլիստ ուղղանային հրապարակում է, ցամ կարողանում է եզրային վաստակել Նիգերացին, փախցնում է գնդակը Գալստյանի ղի վրայով, բայց հնցումներ ավելի ուժեղ քան հարկավոր էր։ Հիմա վտանգավոր կարող է լինել Խամոյանը, քիչ էր մնացել հասնել գնդակին եւ բրավո։ Կիսապաշտպանությունում գործում են Արթուր Գրիգորյանը, Արամ Խամոյանը եւ Գոր Լուլուկյանը նրանցից մի փոքր առաջ, իսկ հարձակվան զույգը կազմում, որոնցից 6-ը Նոան, 5-ը Բկման, սա էլ 6-րդ հարվա փոփոխություններից հետո վերահսկում է գնդակի եւ խաղի։ Բկմայի թելադրանքով է անցնում խաղը, Տարախչյան շատ ակտիվ է մտել փոխարինման, Սերոփյան հարված ուղիղ հարմարեցնում է իր ձախ ոտքին, փոխանցում եւ որպեսի Նոայի խաղ ավելի հաջող դասավորվի։ Պատեն խարկում Սալուն եւ Վարդանյանը կարելի է հարվածել, փորձեց հեռավոր վերին, գտնում է Սալուին, կարելի է հարվածել, փորձում է խաղարկել կարճ տարածության վրա Ֆրայդեյի հետ, Ֆրայդեյ հարված Ֆիդոկը վերման, Գրիգորյան հասցնում է հետ փոխանցում կատարել, Տարախչյան կարող է հարվածել, նորից բարձրել բարձից փոխանցում, նորից հենի կողի դիրքում են խաղում, բայց իր նոմինալ դիրքը վինգերն է, հետևաբար լավ խաբկերի կարող է տիրապետել, գլխով հարված օբոկուի կողմ 142 անգամ գնդակը կորցրել այս ֆուտբոլիստը, մի կողմից դա եւ կրկին այս կիսապաշտպանը Նոայի Ֆրայդեյ եւ կրկին նրա փոխանցում անհաջող է, փոխանցում կկատարի առաջ եվ այս դրվագում կորոշվի ամեն ինչ։ Խաչումյան քիչ էր մնացել փոխանցում կատարել։